Ինչպես դիմադրել ամանորի այդ առատ սեղաններին, սովորաբար խորհուրդ են տալիս թթվասերի փոխարեն հունական յոգուրտ, էլ ինչ խորհուրդներ կտաք, որպեսզի խուսափենք հնարավոր ռիսկերից։ Սենց կարամ ասեմ, երբ որ նստում ենք սեղանին, առաջին հերթին սենց կարանք ասենք։ Առաջինը, դենց մաման թող չի ասի երեխեքին, որ առավոտից գիշերը սոված մնանք, ինչի համար, որովհետև գիշերը նստելու ենք, որ նոր տարու սեղանը կուտենք։ Չէ, տենց բան մի արեք, թող լինի նախաճաշը, ճաշը, էլ թող լինի ընթրիքը։ Բաժանեք այդ ամեն ինչը։ Կալորիաները բաժանենք օրվա մեջ։ Կամ մի գնացեք տղամարդիկ մի հատ առավոտ ուտեք, մի հատ կեսօրին տանք տղեքի հետ խաշ ուտենք, մի հատ տանք գիշերը, էդի անենք, չէ, տենց բաներ էլ մի արեք, օքեյ, սովորական խելամիտ նախաճաշ, ճաշ, ընթրիքն էլ թող լինի ընթրիքը։ Օքեյ, հիմա ոնց ենք, ոնց սնվենք, ավելի ճիշտ ասեմ ձեզ, մոտավորապես։ Սեղանին առաջին ինչ լինելու, միս, չէ՞, կամ խոզի բուտ կլինի, դավարով ինչ որ կարա սարքած բան լինի, հնդկահավ կարա լինի, չէ, մարդ կա, կոկորդիլոս կարա լինի, էդի մեր գործը չի։ Առաջինը սկսենք միսով, սպիտակուցով։ Այսինքն վերցնում եք սենց մի ափի չափով, իմ ափի չափ չէ, էլի, ձեր ափի չափով, վերցնում եք այդքանը ու ուտում եք։ Առաջինը սկսում եք մսից, օքեյ։ Ինչի համար, որտեղ որ ինսուլինի խախտումը շատ բարձր չլինի, հանգիստ բարձրանա ինքը, հետո մեզ կշտացնի։ Բայց ասում են առաջինը պետք է սկսել բջջանյութից։ Չէ, եկեք ճիշտը սկսենք սպիտակուցով։ Սպիտակուցով սկսենք, փորձենք։ Եկեք փորձենք, դուք ասեք, մանոց ճիշտ ասում թե սխալ։ Եկեք սկսենք սպիտակուցով, օքեյ։ Հետո կողքից, օքեյ, սալատից կարանք օգտվենք, եկեք սենց անենք սալատներն էլ։ Ինչ ենք անում։ Եկեք կրեատիվ։ Կարևոր չի հարևանիդ նման, մյուսիդ նման, ստալիշ, մստալիշ, եկեք կրեատիվ լինենք։ Լցնենք բանջարեղենով, օքեյ։ Գրիկ յոգուրտը կօգտագործեք, մածուն կօգտագործեք, օքեյ, բայց բանջարեղեն թող շատ լինի, օքեյ։ Կարևոր չի, մայոնեզ լինի, կարևոր չի, չգիտեմ ինչ, յան տվեք, հերիք է այլևս, մոռացանք, դա թեման անցավ էլի, թող մտնեն ներս ասեն, օ, էս ինչ սիրուն սալատներ էր դրած, սիրուն գույնավոր շարի սեղանի դրեն, ու լիքը բան նստածի, դու բանջարեղենից կեր։ Որովհետև ինչ է մեզ պետք, որպեսզի աղիների միկրոֆլորան առողջ լինի և նյութափոխանակության հետ կապված խնդիրներ չունենանք, իսկ դրա լավագույն օգնականը, հարազատը բջջանյութն է, կանաչեղենը։ Այո։